Sirp, jer gjanik sirp, inç lave vërdu kas, kas u ampakas, im kjan kic ampakas. Ham, im hamu ho, gisheru aravo. Ham, kjan kjan ke, ham ntan ikus. Ne vei, ies ce spartacan, cam cove spartacanem, na na iraca, sere amem barcano, ir tac sirto, iese cam kishampa. Իմ սերը գտա ես կոցո սրտի մեջ, աչքերդ փայլում են աչքերիս անվեր, ու արար աշխարը հիմա գրկիս մեջ է վեր, դու դարձել ես կյանքս մինչև կյանքիս վերջ. Քեզ սիրում եմ, երկրին եմ
Ավելի բարի բոլորիս օրինակներ։
Շնորհակալություն, խնդրեմ չեք ուզում խոսել, զբաղեցրեք ձեր տակագին տեղերը, շնորհակալություն ծափերով շարունակում եք գեղեցիկ երեկոն, մեկնարկը դրված է եւ այս բանի սիրելիներ, ախ, ազապներ ինչքան շատ էին էսօր, բայց ինչ արած, այս բանին, այս տեղին տրավիրում, հուսոյին եւ մրանային մեր երեկոյի ազապներին բարձր ծափերով. Ձեր աչքերում ստինի, ինչպես ասում են տարոսը ձեզ, եւ իհարկե այս պահին շատ ուզումով մի տեսնեմ ձեր աչքերից, ձեր ժպիտներից, ձեր երկու խոսք ընդամենը, մեր սիրելի նորապսակներին. Չէ, երկու բառով պիտի ասեք. Ծափարում ենք, ծափարում ենք, ժողովուրդ ջան, գնացի. Ջան, լավոր, հաճելի ժամանցի, իհարկե գնացի, լսենք ձեզ նորը։ Ձեզ շատ ուրախ եմ գտնվում այստեղ, այգի Միլի հարսանիքին, ու ուսովեմ, որ երեկոն շատ լավ չէ։ Ամուսնաց եք, որ լավ է ասնելու, ծափերը ու գնացիք բարեկամն եք շարունակում եք, զբաղեցրեք ձեր պատմամունքները, այ հիմա կարող եք նստել։ Իհարկե բարեկամներ, եւ ինչ հայկական ավանդական հարսանիք առանց խավորի եւ խավոր դիկնոջ։ Եկեք բարձր ծափարություններով այստեղ հրավիրենք Ստեփա եւ Ձիաննա Մուրադյանների։ Հաստատ լինի, օրդնած լինեն ձեր սանիկները եւ դեք միշտ արդեն շարունակաբար լինեք երեխաների քավորներ իրենք հետ ձեր ընտանիքում եւ ձեր ողջույնի թանկագին խոսքը, քավորական խոսքը, ինչպես ասում են, սիրով ուզում ենք հնչեցնել այս գեղեցիկ սրահում, համեցեք։ Բարև ձեզ, ուզում եմ ողջունել բոլորին, ցանկանում եմ բարձր տրամադրություն ունացել ծուտուշով, ավեսով կատարենք այս սրահումը։ Ջան, քաղաքին բարձր ծափարություններ եւ քաղաքինը տեսնենք ինչ կասի Ձիաննա ջան, համեցեք։ Ողջույն բոլորին, շնորհավորում ենք նորապսակներին եւ հավաքենք միշտ այսպիսի ուրախ առիթների հավը։ Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղերը ծափերով իհարկե, ծափերի ներքո։ Հայաստանի Հանրապետություն, խոսքս եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել։ Խնդրեմ ոտքի կանգնել սիրելի բարեկամներ, հյուրեր, ընտանիքի անդամներ։ Երկիր Հայաստան 12 դեկտեմբերի 2022 թվական։ Հայկը եւ Միլին որոշեցին, որ հենց այսօր պիտի ունենա իրենց պսակադրությունը եւ հենց այսօր պիտի իրենց դիմենք որպես թագավորի եւ թագուհու։ Եվ եկեք ծափերով թագավորին եւ թագուհուն վայել, ներս հրավիրենք մեր նորապսակներին Հայկի եւ Միլինի։ Հայկ ջան, Միլի ջան, շնորհավորում ենք ձեզ, մաղթում ենք ամենալավը, երեկոյի ընթացքում վստահ եմ, կլինեն սրտարուճ խոսքեր, ջերմ, շնորհավորանքներ, այն ամեն ինչ, որ կլսեք, այն ամեն ինչ, որ կտեսնեք, այն ուրախությանը, որին մեզ մասնակից կդարձնեք, թող ողջ կյանքում գեղեցիկ հուշի պես ուղեկցի ձեզ, բախտավոր լինեք, մաղթում ենք ձեզ քաջ առողջություն եւ ձեր նորաստեղծ ընտանիքին երկար
ու երկար տարիների կյանք։ Ես մեկ անգամ ծափարենք սիրելի բարեկամներ մեր գեղեցիկ զույգին եւ ձեզ խնդրեմ կարող եք գնալ պատրաստվել մինչ հաջորդ քայլը անակնկալ է, իսկ ես այդ ընթացքում ուղղեմ ձեր թույլտվությամբ ողջույնի խոսքերս ձեզ սիրելի բարեկամներ։ Նախ շնորհակալություն է պետք հայտնել Արփի հարսանյաց սրահի ողջ անձնակազմին, սպասարկողներին տնօրինությանը, որ ամբողջ երեկո գեղեցիկ եւ ամեն ուտեստերով կլիացնեն մեր սեղանները։ Շնորհակալություն ենք հայտնում DJ Արմենին բարձր ծափարություններով երեկոյի գեղեցիկ երաժշտական կատարումները ապահովելու համար։ Բաբայան ստուդիոյի տղաներին նկարահանող, լուսանկարահանող եւ տեսանկարահանող, որ գեղեցիկ հուշերը կանմահացնեն, իսկ երեկոն ձեզ համար կվարեմ ես, դերասան հանդիսավար Նարեկ Մնացականյանը, բարեկամներ, գնացինք մեզ բոլորիս բարի ժամանց։ Եվ ուզում եմ բարի տեսությունս Սևակյան տողերով, եթե թույլ կտաք իհարկե, մաղթել ձեզ բոլորին։ Սևակն ասում է. Բարև, մեկ հատիկ ես բառն եմ ասում, կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրությունս պատմելու նման կամ հարցաթերթիկ լրացնելու պես, և կուզենայի, շատ կուզենայի, որ այդ բառն իրոք դառնար նոր և իրական մի բացվիր սեզան, բարևացեիր գնացքին, նավին կամ օդանավին ու ներս մտնեիր, բարևը դիպրև տոմսակ ընդունվեր, բարև ասեիր կնոջն անծանոթ և նա քեզ սիրեր հենց նույն վայրկյանին կամ ներումնահայտ ժպիտով ասեր, թե բարևել են քեզանից առաջ, բարև քեզ ու ձեզ, ծանոթ անծանոթ իմ սիրելիներ, թողանգարելին դառնակարելի վառն ու հենց հիմա դառնա մեկ բառով, բարև գնացինք բարի տեսության կերածս երևանական բնական խորովածը, գնացինք բարեկամներ, բոլորիս բարեախորժակ եւ բարի ժամանց։ Ձեր ծափերով դեմավորում ենք խորովածը։ Oh,
սերիալականներ, քանի որ առաջին տարբերպես տմատուցված է, հայտարարում ենք փոքրի ընդմիջում, կամ բոլորին մաղթում ենք բարյախորժակ եւ երեկոն շարունակվում է եւս մեկ գեղեցիկ անակնկալով, քանի որ այսօր անակնկալներով եւ հրաշքներով լի օր է։ Ձեր բարձը ծաֆերի ներքո էստեղ են գրավիրում Հայկին եւ Միլիին իրենց առաջին գեղեցիկ պարը ձեզ նվիրելու համար եւ մեզ անգած, ինչպես ասում են, սերիվարականները էլ ավելի ակտիվ չէ, որ կերած համաց ենք ատեն, եք եք կատ հավեսում, հայավարի ծապար ենք մեր ձյուկեր, ինչը, այդպես, գեղեցիկ անակնկալ ունեն պատրաստած մեզ համար, եք եք բոլորս միասի վայելեն, կնդրեմ. I found a love for me. Darling, just dive right in. Follow my lead. I found a girl, beautiful and sweet. Well, I never knew you were someone waiting for me. I'm gonna make you mine.
Ծափարությունները եւս մեկ անգամ գերեզմանք ձեռքին, բրավո, հայր եւ միրը։ Աստված օրհնի ձեր սիրտս երիներ, երթող որ ձեր գլխավերևում միշտ էսպես ջերմ, ջերմակ, երջանկության պատիլներ տեղան միայն վերևից եւ ձեզ բերեն ջերմություն, ձեր նորաստեղծ ընտանիքին սեր, հույս, հավատ եւ երջանկություն։ Աստված օրհնի ձեր սերը։ Գիտեք ինչ, սերը միակ բանն է, որ մարդուն ուրիշ է դարձնում։ Եվ ուզում ենք մենք բոլորս այսօր հականատես լինել մի ուրիշ իրադարձության, որ ձեր սերը ձեզ այլևս այլակերպի եւ մենք ճանաչենք մի գեղեցիկ հայեցի, հայկական ընտանիք ուրիշ ձևով արդեն։ Եկեք բարձր ծափարենք մեր գեղեցիկ զույգին, դիմեցյալ ենք ժամանակը ծափերով երջանկության։ Գնացինք, հանեցեք։ Բարի երեկո, սիրելի առազատներ, ընկերներ, բարեկամներ։ Սիրով եւ ջերմությամ ողջունում են քեզ ձեզ մեր ապսակական երեկոյին։ Շնորհակալ եմ ձեզ, որ այս ոչ այնքան սովորական դեկտեմբերյան օրը որոշել եք անցկացնել մեզ հետ։ Կտրվելով ձեր առօրյայից, բար եւ այսօր մեզ հետ միասին այս օրը դարձնել տոն։ Տոն, որը մեր կյանքում լինելու է ամենասիրված և հիշարժան է։ Բարի երեկո հայրիկ, բարի երեկո հայրիկներս, ինչպես արդեն հայրը նշեց, այսօր մեզ համար ոչ սովորական օր է, մեզ համար ամենասպասված օրը Աստծո կամքով դարձավ իրականություն, ոչ սովորական, քանի որ երկու տարի առաջ այս օրը մենք հանդիպեցինք և դրվեց մեր սիրո հիմնախարը։ Հարազատներս, հատկանշական է, որ ինձ համար ամենասպասված եւ ամենաթանկ պարգևը Աստծո կողմից ինձ տրվեց 2020 թվականի Չարաբաստիկ պատերազմի ավարտին, եւ ինձ համար դարձավ նոր լիարժեք կյանք սկսելու մոտիվացիա։ Յուրաքանչյուր պետության ինքը դավետությունն է, իսկ հիմնակարը սահմանին կանգնած զինվորը, մեր հերոսների կպած կյանքերի շնորհիվ մենք այսօր կարողանում ենք ապրել ազատ, ազատ երկրում և ունենալ բազմաթիվ ուրախություններ, նրանց թողած լույս ուստերը մեզ ուղեկցում են նոր ընտանիք կազմելու և իրենց երկրային բացը գրացնելու համար։ Հարազատներս, ներողություն եմ խնդրում ձեզանից, եթե հարսանեկան նախաբանին ձեր դրամատրությունը մի փոքր անկում կապի, բայց եթե վստահ ենք նաև, որ դուք նույնպես համաձայն եք, որ ոչինչ չարժե այն ուրախությունը, որտեղ չի հիշատակվում և չի գնահատվում մեր տղաների թողած սուրբ հիշատակը։ Մեր անլավ է, հերոսներ, հպարտանում ենք ձեզանով, խոնարհվում ենք ձեր առջև, շնորհակալ ենք, որ տվեցիք ձեր կյանքը անուն մեր կյանքի, շնորհակալ ենք այսօր և ամեն օր սահմանին կանգնած բոլոր զինվորներին։ Այսօր իմ եղբայրը, շնորհակալություն, այսօր իմ եղբայրը Հայկը զինվոր է, գտնվում է ծառայության մեջ, ինչպես բոլոր մեր մյուս տղաները, մենք ամենքը մեզ համար Հայկ են, ու ես ցանկանում եմ, որ մենք բոլորս խմենք նրանց կենացը, թող որ Աստված պահապան լինի մեր զինվորներին և բոլորը վերադառնան իրենց սպասողներին և Հայոց օջախում լսվեն միայն ուրախության մեղեդիներ։ Փառք Հայոց բանակին, փառք մեր զինվորներին։ Շնորհակալություն, իհարկե եկեք ևս մեկ անգամ բարձր ծափարենք սրտառուջ խոսքերի համար։ Իսկապես Հայաստանը ունի պետականություն, պետություն է անկախ պետություն միայն ու միայն կամավորների, երկրապահների և եսպահի սահման կանգնած տղաների։ Երկար է սպասել
Thank you.
Sevaci,
Ես մեկ անգամ մեր հայ զինվորի համար բարձր ծափարենք եւ ասենք շնորհակալ ենք քեզ հայ զինվոր։ Փառք ու պատիվ քեզ, փառք Հայաստանի անկախ հանրապետությանը։ Եվ իր գեղեցիկ առաջընթացը ու գեղեցիկ կատարման մեզ կողջունի մեր ընկերը, Հայկի ընկերը։ Ծափարենք բարձր մեր երիտասարդին Աբրահամին, կանգնած է այստեղ Աբրահամը, Քրիստոսյան գեղեցիկ երկնի, գեղեցիկ կատարում նվիրելու մեր նորապսակներին եւ մեզ։ Գնացինք բարեկամներ։ Պատրաստեք, ջան, գնացին։ Վանի Խաչատրյանն է միանում մեր ընկերը, ծափարենք բարձր գեղեցիկ դուետի ենք հականապես, գնացին Վանի ջան։ Խղության մեջ ամենքից չգտգնեն տարբերվով, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ուղող, ամփորձված հոգիներից հավաքվեցին, բանակ դարձանք մեր անցյալի հերոսներից, ժառանգեցինք մի երանցանք երկիսեր օղկյան։
Շնորհակալություն, բրավո։ Շնորհակալություն ենք այդ ֆունկցիաներին, եկեք ևս մեկ անգամ բարձր ծափարենք գեղեցիկ առաջընկալի և գեղեցիկ կատարման համար։ Ես ծափերի ներքո ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ սիրիներ, կարծում եմ, ներկաներից շատերն ունեն կորուստներ, և եթե ոչ անձնապես անկասկած բարեկամներից ունեն եռաբլուրում կամ իրենց անհատական երեզմանատներում հանգչող զինվորներ, բայց այս պահին ունենք ծառայակից ընկեր Հայկը, մեր Հայկի հորեղբոր որդին, եկեք բարձր ծափարենք իր գլխավորությամբ ևս մեկ անգամ բոլոր դիրքապահ տղաներին, իրենց զինակից ընկերներին, և այս պահին, քանի որ մեր զինվորը կանգուն է սահմանին, որպեսզի հայ օջախներում տեղի ունենան ուրախություններ, բոլորից սիրով հրավերում ենք պարահրապարակ երեկոն փոխելու տրամադրությունը ուրախանալու, քեփ ենք անում, լավ ենք անում,
Thank you.
Now you move.